ըստ էության ճիշտ ու բաստ խոսքի, ինչպես նաև իր եկեղեցական պարտավորությունները բարեփոխորեն իրականացնելու համար։ Ներողություն, տիկին։ Դրանից հետո երեկ մեր մտահոգությունները իրականացվեց եւ Տեր Արամ քահանան կարգալույծ հռչակվեց եւ դրանից հետո դուք հայտարարեցիք, որ պատրաստվում եք առաջիկա կիրակի օրը մասնակցեք Հովհաննավանքում հենց Տեր Արամ քահանա Ասատրյանի կողմից մատուցվող Սուրբ Պատարագին։ Ցանկանում եմ ճշտել, ինչ հանգամանքով է պայմանավորված ձեր այս որոշումը։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, տիկին Ղազարյան։ Ընդհանրապես կարծում եմ, ի սկզբանե, երբ ես խոսել եմ Վեհարանը Վեհի նախաձեռնության մասին, դրա առանցքային պատճառներից մեկը այն է, որ ըստ էության այսօր Հայաստանում հոգևոր կյանքով ապրելու տեղ կամ չկա, կամ շատ դժվար է գտնել, մեզ հայտնի պատճառներով, որովհետև այդ թվում և այդ խնդրի արծարծման կարևորագույն պատճառներից մեկը դա էր, որ արձանագրումն էր, որ մի կողմից մենք խոսում ենք արժեքահենք հանրություն ունենալու անհրաժեշտության մասին, ինչի հետ համաձայն ենք և դա աներկբա է, մյուս կողմից հարցը հետևյալն է, երբ որ հանրության արժեքների էպիկենտրոնը աղտոտված է, ինչպես է հնարավոր, որ դա տեղի ունենա։ Այս իրադարձությունները, որոնց ես հետևում էի, եկան համոզելու ինձ, որ Հովհաննավանքը այնտեղն է, որտեղ կարելի է ապրել հոգևոր կյանքով, և վերջին ամիսներին տեղի ունեցածը ինձ համար նման փաստարկ էր, և ես պարզապես ուզում եմ միանալ այն համայնքին, որի հոգևոր հովիվը Տեր Արամ Ասատրյանն է, և ում գործունեությունը փաստորեն մենք տեսանք, ինչ տեղի ունեցավ, ամբողջ այդ վարկաբեկման ապարատը, որը, ինչպես իմացանք այս ընթացքում, Կտրիչ Ներսիսյանի գլխավորությամբ գործում է, փաստորեն չկարողացավ որևէ կերպ վարկաբեկել Տեր Արամ Ասատրյանի հոգևոր գործունեությունը, և դա հիմնավորում է, որ այն մարդիկ, ովքեր ուզում են հոգևոր կյանքով ապրել, կարող են Հովհաննավանքում հոգևոր կյանքով ապրել։ Իմիջիայլոց մի այսպիսի նրբություն, որի վրա ուզում եմ ուշադրություն հրավիրել, և սա կարծում եմ կարող է դառնալ մեր օրակարգի սպասարկման մի հոգևոր կյանքի վերականգնման սպասարկման մի ուղղություն։ Եթե ես ճիշտ գիտեմ, Հովհաննավանքը, ինչպես բազմաթիվ այլ հուշարձաններ, գտնվում են կառավարության հաշվեկշռում և մի շարք եկեղեցիներ անհատույց օգտագործման են տված Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցուն։ Ես կարծում եմ, որ այնտեղ, որտեղ չկա հոգևոր կյանք, այլ կան ինտրիգներ, կան խարդավանքներ, ֆեյքերի, ոնց էին անվանել, հաջող ձևակերպում կար, ֆեյքերեցների, թե երեց ֆեյքերի խմբեր են գործում, մենք կարող ենք, կա բոլոր բարոյական և իրավականն էլ, որ մենք այդ հուշարձանները կվերադարձնենք հանրությանը և Տեր Արամին և նրան նման քահանաներին բոլոր ձևերով կաջակցենք, որ նրանք Հայաստանում վերականգնեն իրական հոգևոր կյանքը, և ես ինքս էլ որպես քաղաքացի հոգևոր կյանքի անհրաժեշտ հարթակի անհրաժեշտություն տեսնում եմ և կարծում եմ իմ փնտրտուքներն էլ տեսանելի են, և կարծում եմ, որ համեն դեպս նախնական տպավորություն կա, որ այդ տեղը գտնվել է, ես իմ տպավորությունները կփորձեմ անձամբ ստուգել։ Արձագանքից հետո մի բան էլ կասեմ։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ըստ էության Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները հոգևոր առաջնորդի փնտրտուքի մեջ են իրականում, որովհետև ոչ որևէ մեկի, ինչքան էլ փորձեցին արատավորել Տեր Արամին Հուդա եւ այլն անվանակոչելով, այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացին աջակցելու է այս հոգևոր առաջնորդությանը, որ դուք ուզում եք առաջնորդել, եւ ես եւս ցանկություն ունեմ եւ անպայման մասնակցելու եմ այդ պատարագին։ Ինչ վերաբերում է կարգալուծությանը, գիտեք, կարգալույծը չի կարող կարգալույծ անել։ Կտրիչ Ներսիսյանը ինքը կարգալույծ է, որ իր կուսակրոնության ուխտը խախտած լինելով ակնհայտ փաստի բերումով։ Նա ոնց կարա որևէ քահանայի կարգալույծ անի, միջև, այսինքն դրանից հետո էլ առաջ էլ, թող դա հանրությանը բացատրի, որտեղից եւ ինչպես ինքը ունի կին եւ երեխաներ։ Եւ այլն եւ բազմաթիվ նա հանրության շատ հարցերի պետք է, նա ոնց կարա մարդ կարգալույծ անի, ինքը կարգալույծ է։ Ինքը ես որպես Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու հավատավոր հետևորդ, այս ամբիոնից հայտարարում եմ, որ Կտրիչ Ներսիսյանը վաղուց կարգալույծ է, ինքը հոգևոր դասի մեջ չի։ Ինքը ընդամենը մարդ է, որը բռնազավթել է Մայր Աթոռը մի խումբ իր նման կարգալույծ խմբակի հետ, եւ մենք որպես հանրություն իրավունք այդ բանն էլ, որ ասում են եկեղեցի կառավարություն բանը, կոնֆլիկտը։ Մենք ոնց կարանք մեր եկեղեցու հետ կոնֆլիկտ ունենանք։ Ես ասում եմ, Հայաստանյաց առաքելական եկեղեցին իմ սրբությունն է, ես իմ սրբության հետ ոնց կարամ կոնֆլիկտ ունենամ։ Մենք կոնֆլիկտ ունենք Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին պղծողների հետ, նրա ուխտը ոտնահարողների հետ եւ բոլոր այդ մարդիկ կարգալույծ են։ Եւ այո, ես կգնամ եւ հաղորդություն կընդունեմ։ Եթե կարգալույծը կարգալույծ է արել, այդ նշանակում է, որ այդ կարգալուծության օրը Տեր Արամը եկեղեցու կողմից եկեղեցին ժողովուրդն է։ Իրական օծման օրը հենց այդ օրն է եւ որպես նոր օծված քահանա ես պատրաստ եմ եւ ոչ միայն պատրաստ եմ, այլ կանեմ դա, Տեր Արամի ձեռքից հաղորդություն կընդունեմ, որովհետեւ եթե կարգալույծը նրան կարգալույծ է արել, այդ նշան ապացույցն է նրա քահանա օծված լինելու։ Եւ ես համարում եմ, որ հոգեվոր կյանքի